միշտ աշկա ունեցա իմ փոքր քույրիկի վրեն։ Իրան խմելա սովորած է, իմ դեմն է դաժե խմելա։ Իրանք մեծ ծոց են քնում, կասկածում եմ, ցես բաներ կա։ Գնացի իրոք մեկ ոգի վրա, փոքր աղջիկս իրար է դե քնում։ Ամբողջությամբ էստեղ մանկապղծության տեսարան է։ Քու երեխեն պարկածա օտար տղամարդու հետ։ Խմացում են, ծեծում են, դրա համար էս խեղճը վախենում է, ինքը ռիսկ չունի խոսալու։ Քեսինան տապորել է։ Իսկ իմ մաման իրանա պաշտպանում, պատճառն ի՞նչ է։ Այդ տականքինա պաշտպանում։ Ծուրա այդ կինը, որին մամա էս կոչում։ Ինքը գրողի ծոցն այդ էս կայլ է։ Հասկացա, այդ գրողը որտեղ է, որտեղ է, սատկելա, չի սատկե, նոր պտի սատկի, ուր է այդ։ Ճիշտը բոլոր կողմերից դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։